Ձեր 2021 թվականի արտաքին քաղաքականության բաժնում կան ձևակերպումներ, օրինակ, սահմանակից երկրների հետ բնականոն հարաբերությունների հաստատում, սահմանակից երկրների հարաբերությունների խորացում կամ կարգավորում։ Իսկ 2026-31 թվականների նույն բաժնում կան նույնպես ձևակերպումներ, մասնավորապես կառավարությունը վարելու է հավասարակշռված և հավասարակշռման արտաքին քաղաքականություն, որը ցույց է տվել իր արդյունավետությունը, թույլ տալով կայունացնել Հայաստանի Հանրապետության արտաքին միջավայրը։ Որպես ձևակերպում անկեղծ շատ գրավիչ է, նաև տեղ-տեղ հուզիչ է։ Բայց կան այստեղ խնդրահարույց հարցեր, մասնավորապես Civilnet Check պորտալի 2025 թվականի հոկտեմբերի տվյալներով Հայաստանի սուվերեն տարածքում կան մոտ 750 ադրբեջանական մարտական դիրքեր, այդ նույն հրապարակման համապատասխան 241.4 քառակուսի կիլոմետր փաստացի օկուպացիայի տակ գտնվող Հայաստանի սուվերեն տարածք, որի արդյունքում Վարդենիսի և Սյունիքի մարզի անմշակ հողերը դարձել, մշակովի հողերը դարձել են անմշակ, էլ չասեմ անասնապահական ոլորտը ինչքան է տուժել այդ համայնքներում։ Ձեր հարցի պատասխանը նախօրոք կանխորոշեմ, ասեմ, որ մեր խմբակցության ղեկավար պարոն Արա Կարապետյանի կողմից հնչեց հարց 24 թվականի մասով կա դադար սահմանազատման և երբ են ադրբեջանցիները հետ տալու մեր հողերը, և երկրորդ մասով ասեմ, որ գիտեմ նաև ասելու եք, որ սահմանում զոհեր չունենք, բայց այստեղ նույնպես կհակադարձեմ ձեզ, ասելով, որ ինքնասպանության թվեն են աճել բանակում։ Հետևաբար, հարց առաջին, երբ են ադրբեջանցիները մեր հողերը հետ տալու, և երկրորդ, դուք ձեր արդյունավետությունը միայն կորուստներով եք գնահատում։ Շնորհակալ եմ հարցի համար։ Նախ ուզում եմ ասել, որ հազարավոր հեկտարներով հողեր, որոնք նախկինում պատերազմական իրավիճակի բերումով չէին մշակվում, այսօր այդ հողերի մշակման վերաբերյալ ոչ մի խոչընդոտ չկա։ Եվ ձեր ասած պորտալում ենթադրում եմ այդ տվյալները չկան։ Երկրորդ։ Գառնիկ Դավթյան։ Ձեր 2021 թվականի արտաքին քաղաքականության բաժնում կան ձևակերպումներ, օրինակ, սահմանակից երկրների հետ բնականոն հարաբերությունների հաստատում, սահմանակից երկրների հարաբերությունների խորացում կամ կարգավորում։ Իսկ 2026-31 թվականների նույն բաժնում կան նույնպես ձևակերպումներ, մասնավորապես կառավարությունը վարելու է հավասարակշռված և հավասարակշռման արտաքին քաղաքականություն, որը ցույց է տվել իր արդյունավետությունը, թույլ տալով կայունացնել Հայաստանի Հանրապետության արտաքին միջավայրը։ Որպես ձևակերպում անկեղծ շատ գրավիչ է, նաև տեղ-տեղ հուզիչ է։ Բայց կան այստեղ խնդրահարույց հարցեր, մասնավորապես Civilnet Check պորտալի 2025 թվականի հոկտեմբերի տվյալներով Հայաստանի սուվերեն տարածքում կան մոտ 750 ադրբեջանական մարտական դիրքեր, այդ նույն հրապարակման համապատասխան 241.4 քառակուսի կիլոմետր փաստացի օկուպացիայի տակ գտնվող Հայաստանի սուվերեն տարածք, որի արդյունքում Վարդենիսի և Սյունիքի մարզի անմշակ հողերը դարձել, մշակովի հողերը դարձել են անմշակ, էլ չասեմ անասնապահական ոլորտը ինչքան է տուժել այդ համայնքներում։ Ձեր հարցի պատասխանը նախօրոք կանխորոշեմ, ասեմ, որ մեր խմբակցության ղեկավար պարոն Արա Կարապետյանի կողմից հնչեց հարց 24 թվականի մասով կա դադար սահմանազատման և երբ են ադրբեջանցիները հետ տալու մեր հողերը, և երկրորդ մասով ասեմ, որ գիտեմ նաև ասելու եք, որ սահմանում զոհեր չունենք, բայց այստեղ նույնպես կհակադարձեմ ձեզ, ասելով, որ ինքնասպանության թվեն են աճել բանակում։ Հետևաբար, հարց առաջին, երբ են ադրբեջանցիները մեր հողերը հետ տալու, և երկրորդ, դուք ձեր արդյունավետությունը միայն կորուստներով եք գնահատում։ Շնորհակալ եմ հարցի համար։ Նախ ուզում եմ ասել, որ հազարավոր հեկտարներով հողեր, որոնք նախկինում պատերազմական իրավիճակի բերումով չէին մշակվում, այսօր այդ հողերի մշակման վերաբերյալ ոչ մի խոչընդոտ չկա։ Եվ ձեր ասած պորտալում ենթադրում եմ այդ տվյալները չկան։ Երկրորդը, մենք ասել ենք և ասում ենք, չի կարելի իրականությանը նայել միակողմանի, որովհետև դիրքեր կան և մեր տարածքում, դիրքեր կան և մեր տարածքից դուրս, և խնդիրներ կան։ Սահմանազատման գործընթացում այդ խնդիրները պետք է լուծվեն։ Ընդ որում, տարածաշրջանային կապուղիների բացման համատեքստում առաջինը կապուղիների անցման հատվածների սահմանազատման եւ սահմանագծման հարցը պետք է լուծվի։ Եւ շատ կարեւոր է արձանագրել, որ դե յուրե այդ խնդիրը լուծված է, այդ խնդիրը լուծված է Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանազատման հանձնաժողովների համատեղ գործունեության կանոնակարգով, որը ազգային ժողովի կողմից վավերացված է։ Եւ մենք էլի պետք է առերեսվենք այս խնդիրներին եւ քայլ-քայլ գնանք լուծել։ Այսինքն, այդ տարածքների խնդիրը կա, բայց այդ տարածքների խնդրի լուծման իրավական բանաձևը ընդունված է, արձանագրված է եւ ավելորդ նյարդայնանալու կարիք այդ թեմայով չկա, որովհետեւ կանոնակարգված գործընթաց է, որը գնալու է առաջ եւ ինչպես գիտեք կան բարդ տեղեր, բարդ հատվածներ, որտեղ լրացուցիչ աշխատանք է պետք, որպեսզի մենք մարդկանց համար լրացուցիչ դիսկոմֆորտներ չստեղծենք եւ մարդկանց բնականոն կյանքը ոչ միայն չդժվարացնենք, այլև հարմարավետ դարձնենք։ Իմիջիայլոց ճիշտ լավ հիշեցրեցիք, որովհետեւ ժամանակ չեղավ որ պատասխանեմ։ Սահմանազատման գործընթացը այսօր էլ շարունակվում է, որովհետեւ սահմանազատման հանձնաժողովները հաղորդագրություններ եղել են, բազային փաստաթղթեր են ընդունում աշխատանքային կարգով եւ առաջիկայում էլ կանոնակարգեր, ինչպես պետք է այդ ամեն ինչը լինի, առաջիկայում էլ այդ աշխատանքը շարունակվում է, շարունակվելու է։ Շատ կարեւոր է, որ սահմանազատումը դառնա մաքսիմալ կանխատեսելի, որ เป զի մենք անորոշություններից հնարավորինս խուսափենք։ Եվ սահմանազատման արդյունքում այդ բոլոր խնդիրները կլուծվեն։ Երբ է սահմանազատումը, սահմանազատման շուրջ աշխատանքը անընդհատ է, քանի դեռ այն չի ավարտվել։ Արձագանք։ Վարդենիսիները, որ ձեր այս ելույթը լսեին, կասեին կամ Նիկոլ Փաշինյանը սահմաններում չի եղել, կամ ընդհանրապես իրականությունից կտրված է։ Ես ապրիլ-մայիս ամիսներին եղել եմ Վարդենիս համայնքում, առհասարակ Գեղարքունիքի մարզում, ու կարամ փաստեմ, որ տեղի գյուղացիները մեծ դժգոհություն ունեն կոնկրետ վարելահողերի եւ անասուններին արածացնելու մասով գյուղատնտեսական զարգացման ուղղությունը լուրջ վնասներ է կրել հենց Վարդենիս համայնքում, մնացած մասով չեմ էլ ուզում խորանալ։ Երկրորդ դրվագը, գիտեք, շատ զարմանալի է, որ դուք պարբերաբար հայելային համեմատություն եք անում։ Տրամաբանական է, որ նույն դիրքերի քանակով նաև հայկական դիրքեր են լինելու։ Հարցը այստեղ կայանում է նրանում, որ դուք 2 տարի իրականացնում եք սահմանազատում եւ սահմանագծում ու փաստացի այսօր կան Հայաստանի օկուպացված սուվերեն տարածքներ։ Չկա հստակ օրակարգ, թե երբ են դրանք դեօկուպացվելու։ Վարդենիսցիները ինձ նոր պիտի չլսեն, վարդենիսցիները ինձ լսել են, բազմիցս են լսել եւ լսածի վերաբերյալ արտահայտել են իրենց վերաբերմունքը ընտրությունների ընթացքում։ Այսինքն իմ ասածի մեջ, եթե ձեզ համար կան մեծ նորություններ, վարդենիսցիների համար չկան նորություններ եւ վարդենիսցիների պրոբլեմներն էլ մեզ համար նորություն չեն եւ վարդենիսցիները գոհ են եւ շնորհակալ են, որ իրենց տներում կրակոտ չի լսվում եւ իրենց տների ուղղությամբ չեն կրակում։ Այդ չի նշանակում, որ իրենք համարում են, որ էլ հարց չկա, որը պետք է լուծվի։ Այդ թվում, այո, ձեր նշած հարցերը պետք է լուծվի, արոտավայրերին հասանելիություն եւ այլն եւ այսպես շարունակ։ Բայց էլի եմ ասում, այսօր որևէ նախրապան մտավախություն չունի, թե երբ որ ինքը նախիր է արածացնում կամ հոտ է արածացնում, իրա վրա կարող են կրակել։ Այդ ամենակարևոր բանն է։ Ես նկատի ունեի, որ շատ տարածքներ կան, որ նախկինում հնարավոր չի եղել գյուղատնտեսական մշակման ենթարկել, հիմա այդ հնարավորությունները բացված են 2025 թվականից։